Վահանաձև գեղձի հիվանդությունների հետևանքով օրգանիզմում նկատվում են բազմաթիվ խանգարումներ, որոնք էականորեն ազդում են հիվանդի կյանքի որակի վրա։ Հրազդանի բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Արմինե Բեկլարյանը մեզ հետ զրույցում նշեց, որ էնդոկրին համակարգում տարածված հիվանդությունը դա վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարումն է։ Էնդոկրին կաբինետում երկրորդ տարածված հիվանդությունը դա վահանաձև կեղծի հիվանդությունն է։ Այստեղ խնդիրը այնպիսին է, որ հիվանդները չգիտեն, որ իրենք ունեն, չունեն այնպիսի գաղտնիքներ, որոնք տիպիկ են հենց էնդոկրին կաբինետին։ Դրա համար հիվանդները տիպում են տարբեր մասնակիցների, որոնք ուղղորդում են դեպի էնդոկրինոլոգ։ Վահանաձև կեղծը, չնայած իր փոքր չափսերին, մոտ 20 գրամ քաշի, բազմաթիվ գործունեություն է ծավալում, հանդիսանում է մեր օրգանիզմի էներգիայի աղբյուրը, էներգիայի գործարանը։ Վերջին տարիներին մեր ազգագնացության մոտ լայն տարածում են գծել վահանաձև կեղծի տարբեր հիվանդությունները։ Դրանք են վահանաձև կեղծի հանգույցները, կիստանները, աուտոիմուն հիվանդությունները, ինչպես նաև բորբոքային հիվանդությունները։ Քանի որ վահանաձև կեղծը մասնակցում է մեր մյուս օրգան համակարգերի գործունեությանը, հետևաբար իր հիվանդությունների դեպքում առաջացող ախտանիշները կարող են տարբեր դիմակներ կրել։ Օրինակ, ամենաառաջին գանգատը, որը հիվանդը դիմում է էնդոկրինոլոգի, դա քրոնիկ հոգնածությունն է։ Հիվանդը արթնանում է, աշխատունակություն չունի, ցանկություն չունի վեր կենալու և մշտական հոգնածություն։ Դրան գումարած կարող են լինել գիշերային անկրկնությունը։ Մյուս պատճառները, օրինակ, մաշկային խնդիրները, մաշկի չորություն, թե փոտում, արմունքների շրջանում, թե փոթվածություն։ Վահանաձև կեղծը ազդում է նաև վերարտադրողական ֆունկցիայի վրա։ Կանանց մոտ կարող է բերել անովուլյացիայի, անպտղության, տղամարդկանց մոտ լիպիդոյի իջեցման։ Դիմում են նաև մասաթափության և քրոնիկ փորկապության համար։ Սիրտանոթային հիվանդությունների ախտանիշներից են սրտխփոցը, զարգելակային ճնշման տատանումները։ Հիվանդները անպայման շեշտում են, որ իրենց վերին և ստորին թվերը մոտեցել են իրեն։ Նյարդային համակարգի կողմից կարող ենք ունենալ նյարդային լարվածություն, ջրագրգռելություն, թուլություն, ձեռքերի դող։ Նշենք, որ վահանաձև կեղծի հիվանդությունները շատ երկար են բուժվում, պահանջվում է նաև վիրահատական միջամտություն։ Էնդոկրինոլոգ Արմինե Բեկլարյանը հորդորում է ազգաբնակչությանը տարին 1-2 անգամ դիմեն էնդոկրինոլոգին։ Ինչպես նշեց բժշկուհին իր խոսքում, վահանաձև գեղձի խանգարումները երբեմն ուղեկցվում են առանց նախանշանների։ Մեր պացիենտը գանգատներ չունի, դիմել է պրոֆիլակտիկ հետազոտության համար, կատարում ենք վահանաձև գեղձի ուտրաձայնային հետազոտություն, գնահատելու համար վահանաձև գեղձի կառուցվածքային վիճակը։ Հիշեցնենք, որ վահանաձև կեղծի ուտրաձայնային հետազոտությունը կատարվում է տարին 1 անգամ դինամիկ հսկողության համար։ Բացահայտական վտանգ մեթոդը ժողովրդի մոտ շատ տարածված այս կարծիք կա, որ ինքը ճառագայթային մեթոդ է, բայց բացահայտապես ինքը ճառագայթային չի, վնաս չի ներկայացնում իրենց, հա, դիագնոստիկ մեթոդներից այն մեթոդն է, որը լիարժեք անվտանգ է։ Վահանաձև կեղծի համար էլ առաջնային ախտորոշման համար բավականին ինֆորմատիվ մեթոդ է։ Վահանաձև կեղծի պարենխիման եք նայում, ձախ բիլթմաքուր էր, աջ բլթում մի հատ փոքրիկ հանգույց տեսնում։ Այս այա շատ փոքր է, ինքը հավանաբար չի մեծացել, որովհետև սրանից փոքր դժվար է լինել, 2.6 մմ։ Քանի որ վահանաձև կեղծի հանգույցը ունենք արդեն տարիներ շարունակ, անպայման կերպով տարին 1 անգամ վահանաձև կեղծի սոնոգրաֆիայից հետո կատարում են թիրոիդ հորմոնի որոշումը, որպեսզի հասկանան հորմոնալ ֆոնը նորմալ է թե ոչ։ Ինչպես նախորդ անգամ նշեցի, վահանաձև կեղծի կառուցվածքային փոփոխություն կարող ենք ունենալ, բայց հորմոնները կդինեն նորմայի մեջ։ Վահանաձև կեղծի հիվանդությունների ախտորոշման մեջ ամենամեծ տեղը տրվում է անամնեստիկ տվյալների, հիվանդների գանգատների և կլինիկական վիճակի գնահատմանը։
ինչպես նաև ժառանգական ֆակտորների գնահատմանը։ Հետագայում ելնելով անամնեստիկ և կլինիկական տվյալներից, էնդոկրինոլոգը հիվանդին ուղղորդում է գործիքային հետազոտությամբ։ Գործիքային հետազոտությունը դա վահանաձևկերտի ուլտրաձայնային հետազոտությունը, որտեղ գնահատվում է վահանաձևկերտի կառուցվածքային վիճակը, հանգույցների, կիստաների առկայությունը, հաջորդիվ քայլը վահանաձևկերտի գործիքային և անամնեստիկ տվյալների հիման վրա հիվանդը ուղղորդվում է լաբորատոր հետազոտությամբ։ Լաբորատոր հետազոտությունը ինչ է իրենից ներկայացնում։ Գերակային այան մեջ որոշում է թիրեոտրոպ հորմոնի, վահանաձևկերտի հորմոնների քանակական վիճակը։ Հիմնականում որոշում ենք ազատ ֆրակցիաները, որոնք բիոլոգիական ակտիվություն ունեն։ Մեր բնակության մոտ թյուր կարծիք կա, որ դիմելով վահանաձևկերտի համար իրենք ուղղորդում են բազմաթիվ հետազոտություններ անցնել, բայց չէ։ Ելնելով անամնեստիկ և գործիքային հետազոտության տվյալներից, հնարավոր է որոշել վահանաձևկերտի անհրաժեշտ լաբորատոր քննությունները, որոնք բազմաթիվ են, որոնցից պետք է ընտրել, որը էնդոկրինոլոգը կգտնի անհրաժեշտ տվյալ պացիենտի համար։ Լաբորատոր հետազոտությունները անցավ են, ինչպես նաև վահանաձևկերտի ուլտրաձայնային հետազոտությունը անցավ, կատարվում է լաբորատոր պայմաններում, գնահատվում է էնդոկրին ստատուսը։ Վահանաձևկերտի հիվանդության ախտորոշումից հետո հիվանդներին նշանակում են պրեպարատներ, որոնք մեր հիվանդները սիրում են ասել հորմոնալ դեղեր։ Իրենք մտածում են, որ խմելով հորմոնալ դեղեր կգիրանան, կճարպակալեն, բայց շեշտեմ և ասեմ, որ ոչ։ Մեկ օրինակի հիպոթիրոզ հիվանդության դեպքում, երբ նշանակում է դեղորայք վահանաձևկերտի ֆունկցիայի կարգավորման օր, մենք կարող ենք ունենալ նյութափոխանակության կարգարում, որից նաև քաշի նվազում։ Մենք ունենում ենք նաև դեպքեր, երբ հիվանդը տարիներ շարունակ խմելով իր հորմոնալ փոխարինող թերապիան որոշում է, որ այլևս կարիքը չունի և առանց բժշկի խորհրդակցության ինքը դադարեցնում է։ Մենք այդտեղ շատ մեծ ռիսկ ունենք հորմոնալ խանգարումների առաջացման, որոնք կարող են կյանքին վտանգ սպառնալ։ Խնդրում եմ բոլորին, եթե բժիշկը նշանակել է դեղորայք, անգամ դադարեցնելու դեպքում կապնվել նշանակող բժշկի հետ, որպեսզի որոշեն արդյոք արժի, թե ոչ։ Էնդոկրին կաբինետի ամենահաճախակի դիմելիությունը դա շաքարային դիաբետին է։ Շաքարային դիաբետը, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում ունի արագ զարգացող տեմ, ինչպես նաև երիտասարդացում։ Վերջին տվյալներով ամբողջ աշխարհում շաքարային դիաբետով հիվանդ են 439 միլիոն մարդ։ Հայաստանի Հանրապետությունում կազմում է մոտավոր 100-ից 110 հազար բնակչություն, իսկ Հրազդանի էնդոկրին դիսպանսերում հսկում են շուրջ 2000 շաքարային դիաբետով հիվանդներ։ Շաքարային դիաբետը դա ինսուլինային անբավարարության հետևանքով առաջացած գլյուկոզայի նյութափոխանակության խանգարումն է։ Տարբեր շաքարային դիաբետի տիպեր ունենք, առանձնացնում են երկու մեծ խումբ՝ տիպ 1-ը և տիպ 2-ը։ Տիպ 1-ը դա ինսուլինի բացարձակ անբավարարություն, երբ ենթաստամոքսային եղջի բետա կղզյակները ինսուլին չեն արտադրում։ Իսկ տիպ 2-ի դեպքում մենք ունենում ենք ինսուլինի նորմալ, որոշ դեպքերում նաև քանակի բարձրացում, այսինքն հարաբերական անբավարարություն։ Շաքարային դիաբետը ներկայումս համարվում է ոչ վարակիչ հիվանդության գլոբալ համաճարակ, ելնելով իր աշխարհադրական ընդլայնումից և տարածվածությունից։ Հետևաբար շատ կարևոր է ոչ միայն շաքարային դիաբետի ախտորոշումը, այլ նաև կախարդելումը։ Կախարդելումը իրականացնելու համար խորհուրդ է տրվում չափել գլյուկոզան արյան մեջ, այսինքն կատարել գլիկեմիկ պրոֆիլի հսկողություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները առաջնային օղակում ունեն սկրինինգային հետազոտությունը, այսինքն որոշակարը գլյուկոզան արյան մեջ։ Անպայման դիմեք ձեր տեղամասային թերապևտներին կամ հենց էնդոկրինոլոգին որոշելու համար գլյուկոզան արյան մեջ։ Տիպ 1 շաքարային դիաբետի համար կանխարգելիչ միջոցառումներ չկան, իսկ տիպ 2 շաքարային դիաբետի համար մենք ունենք մի շարք կանխարգելիչ միջոցառումներ։ Տիպ 2 շաքարային դիաբետի կանխարգելիչ քայլերն են առողջ ապրելակերպ։ Ինչ է իրենից ներկայացնում առողջ ապրելակերպ։ Դա առողջ սնունդն է, առողջ ապսեր, ֆիզիկական ակտիվությունը։ Քանի որ վերջին տարիներին երեխաների մոտ ավելացել է ճարպակալման թիվը և հետևաբար նրանց մոտ ավելացել է նաև շաքարային դիաբետ տիպ 2-ով հիվանդացությունը, մի այսպիսի խորհուրդ եմ ուզում տամ, երեխաներին չխրախուսենք քաղցրավենիքով, չխրախուսենք գազավորված ըմպելիքով և
թողնենք իրենք որոշեն, իրենք ուշտ են, թե սոված են։ Եվ ամենակարևորը մեր տատիներից, պապիկներից եկած այն խորհուրդը, որ հացով չկերանք, չկշտացանք, այդ սխալը, թողեք երեխան թողի որոշի ինչ է ուտում։